Նորից ասեմ եւ միշտ էլ գտնելու եմ, որ եթե գենցաղ ու սովորույթները մենք չընկանենք եւ չհասկանանք, մենք ոչ մի առագել մենք չկարողանանք իր ամբողջությանը մեջ ներկայացնել։ Երկնքի արքայությունը Հիսուս նմանեցնում է հարսանեկան մի արարողության, եւ վստահաբար հարսանեկան արարողությունը առաջի հերթին զույգերի համար, երկրորդ հերթին ծնողների, շրջապատի համար ամենանվիրական եւ ուրախության կյանքի մեջ ուրախության կակատնագետը, բարձրագետը հանդիսացող պահերից մեկն է։ Դրա համար եւ այդ իսկ պատճառով ես ուզում եմ անդրադառնալ նաեւ հարսանեկան այս արարողության երեք տարբեր հանգրվանների մասին։ Առաջին, հրեական սովորության եւ գենցաղի մեջ կա խոսքը։ Սա դեպի է ունենում ծնողների կողմից, երբ երեխաները թեր նորածին էին, օրոլոցային մանուկներ, եկան միջնորդի կողմից։ Այս ժամանակաշրջանում զույգերը թե փոքր էին լինում եւ բնականորեն իրար ճանաչելու հնարավորություն երբեք չէին կարող ունենալ։ Եվ ծնողների կողմից որոշվում էր, որ այս մանուկները ապակային պետք է իրար հետ ամուսնանան եւ ընտանիք կազմեն։ Հաճախ այս մասին, երբ դարբեր շրջանակներում խոսում են այս արագի կապված, ամիջապես հիշում են նույնիսկ մեր ժողովրդի կյանքի մեջ տեղի ունեցող մի արտահայտություն, որ թուրքերենից է գալիս, եւ մի քիչ այլափոխված կերպով են դա ասում։ Եվ երբ հարցնում են, թե ինչ է նշանակում այդ արտահայտությունը, որ ասում են «բեշիկ քարտմա», հաճախ բեշիկը քլխի հետ են կապում եւ ասում են, ինչ կապ ունի քլուխը այս արարողության հետ։ Թուրքերեն «բեշիկ» նշանակում է «օրորոց»։ Եվ այս հարցի պատասխանը մեր Արցախի բնակչությունը շատ ավելի ճիշտ հայկական նաև արտահայտությունը ունի, օրորոցային խազ, այսինքն օրորոցի վրա խազ էին դնում, նշան էին դնում, այդ նշանը ցույց էր տալու, որ այս օրորոցը արդեն օրորոցի մեջ քնագողը արդեն զբաղված է, գնալու է այսինչ զույգին։ Հետևաբար գլխի հետ երբեք կապ չունի, բեշիկ նշանակում է օրորոց, նույն սովորությունն է, որ տարբեր ժողովուրդների մեջ տա մտել է։ Եվ զարմանալիորեն շատ հաճախ այս ես ամուսնությունները, այս տեսակ ամուսնությունները, նախաորոշված ամուսնությունները երջանիկ ավարտ էին ունենում։ Երկրորդ հանգրվանը դա նշանակրեքն էր, երբ ամուսնության տարիքին մոտենում էին զույգերը, արարողություն էր կազմակերպվում նշանատրեքի կամ նշանախոսության, եւ թարցիալ մեծ շուկով էր տոնվում, Եվ սա այնպիսի գավ էր այս նշանատրեքը, որ միայն ամուսնալուծմամբ կարելի էր փեգանել, եւ առանց պատճառի չէին կարող այս նշանվածները բաժանվել իրարից։ Տեսեք, երբ Հոսեփ ամուսնացած էր, ինչպես ավետարանիչներն են ասում, Մարիամ անունով մի աղջիկա հետ, եւ երբ հանկարծ Հոսեփ արդարացավ, որ իր նշանածը հղի է, ուզեց արցագել լրելիային լուր կերպով, որպեսզի հայտարարություն չստեղծվի շրջապատի մեջ, չէին ամուսնացել։ Հետևաբար այս նշանախոսությունը բեկանելու համար
անհրաժեշտ էր արցագել։ Արցագել նշանակում է այսօրվա ընկալմամբ ամուսնալուծվել, բաժանվել։ Հետևաբար ամուսնալուծումը նաև իզորու էր նշանախոսության և նշանատրեկի պայմաններում էր։ Երրորդ բնականորեն ամենակարևոր հանգրվանը ամուսնությունն է։ Նշանախոսությունից մի տարի հետո պետք է կազմակերպվեր ամուսնությունը և մեծ ուրախությամբ էր այն նշվում և ամեն մարդ մասնակցում էր և մեծ թվով մարդիկ, դա գյուղական պայմաններում, դե քաղաքային պայմաններում։ Եվ բնականորեն թեսան պետք է հերվից կար և հարսը սպասում էր ինչ-որ մի տեղ, թեև ավետարաններում ասվում է, որ սպասում էին այս կույսերը, այս աղջիկները, թեսային և հարսին ժամանման, բայց սովորություն այնպիսին էր, որ հարսի հետ այդ դասը աղջիկները կամ գույսերը սպասում էին թեսային, որի ժամանման ժամը ոյև է մեկը չէր կարող իմանալ։ Եվ այս մարդիկ պետք է թափորին մաս կազմեին, պարելով, ուրախությամբ, զվարճությամբ, երգելով և ամենակարևորը լուսավորված լապտերներով, որովհետև փեսան կարող էր հասնել գեսգիշերին, խավարի մեջ հասներ, ոյև մեկը չէր իմանում, թե երբ կարող էր հասնել։ Կանուց առաջ միայն մի անձնավորություն կարող էր հայտարարել, որ պատրաստվեք, փեսան գալիս է, և իրենք պետք է պատրաստի ունենային իրենց լապտերները, գազմ ու պատրաստ թիմավորելու փեսային։ Եվ սա այնպիսի մեծ ուրախություն է, որ նույնիսկ ռաբիներն էին թողնում իրենց ուսուցումները, չէին գնում ուսուցման, որպեսի մասնակցեին այս արարողության, որովհետև ամուսնությունը Աստծո կողմից դրված շնորհք է մարդկության։ Դա մենք ծննդոցի մեջ ենք կարդում։ Եվ երիցին երկօքյան իմարմին մի, ամուսնության խորհուրդը սահմանվում է Աստծո կողմից, այլավես քաոսային վիճակ կդիրի ամբողջ մարդկության հասարակության մեջ, թե ով է, ում հետ է ամուսնանում և ինչու է ամուսնանում։ Դա գտողնում էր պատահականության և կամ ամբողջությամբ կգնար այլասերման, այլ ինչտեղ ունեցավ քանանական կրոնքի պատճառով քանանացիների մոտ։ Ուղեկցում էին բնականորեն դուն, որտեղ զույգը մեղրամիսի չէր գնում, այլ պետք է մնար այնտեղ, որտեղ պիտի մնային։ Եվ այս առողությունը քրեթե տևում էր մեկ շաբաթ։ Եվ ահավասիկ այս մեկ շաբաթվա ուրախությունից է, որ զրկվեցին այն գույսերը, որոնք իրենց լապտերների մեջ հավելյալ պատրաստի յուղ չունեին, որտեղ գնացին ինչ որտեղ վաճառականների մոտ յուղ առնելու, յուղ ճարելու, որ իրենց լապտերները կարող են լուսավորել թափորի մաս կազմելով, բայց մինչև իրենց գալու մենք տեսնում ենք, որ արդեն թափորը շարժվեց և գնաց։ Փեսան չի սպասի, փեսան նախորով զգուշացրել է, որ իմ գալու ժամը անհստակ է և անորոշ, ճանապարհ է, ինչպան կարող է պատահի ճանապարհին, խավար է, մութ է և այլն, բայց նախորոք ամեն մարդ զգուշացված է, ոչ թե առանց զգուշացնելու է գալիս, զգուշացված է, բայց ժամը բնականորեն հստակ չէ, մեր կյանքում է լինում են նման բանը, շատ հաճախ սպասում ենք մի բան և գիտենք, որ գալու է այդ պահը, և մենք պատրաստվում ենք այդ պահվան, մեզնից ովքեր պատրաստ չեն այդ պահը թիմավորել, կգործնեն այդ առիթը, երբեսան կգա և կգնա։ Սպասող գույսերը, ինչպես ասեցի, փեսան, որ հերվից էր գալու, չգար ժամի նախզգուշացում, ժամանման նախզգուշացում գար, բայց կոնկրետ և հստակ ժամի նախզգուշացում չգար, և նրանք սպասելու էին հարսի հետ։ Եվ մի կարևոր հարց է, որ հարսնելու խումբը արթուն պետք է մնար, քնած վիճակում եթե կար, հասնել պեսան դու չէիր կարող պատրաստվել, դու լուսավորված լապտերներով պիտի սպասեիր, որպեսզի այդ թափորը երգող, պարող, խինդու ծիծաղով և լուսավորված լապտերներով առաջնորդվեին։ Եվ ոչ
ոգի թույլատրված չէր մութի մեջ առանց լուսավոր լապտերների մնալ, հատկապես ժամանման պահին։ Եվ երբ թուրը, եւ երբ փեսանկարը մտնեին տուն, այդ թուրը փակվում էր եւ ուշացողները չէին կարող այդ թռնից ներս մտնել։ Նույնը, եթե սա պատահում է 2000 տարի առաջ, 19-րդ տարում նույն իրավիճակը տեղի է ունենում նաև Հնդկաստանում, երբ մարդիկ գնացել են մասնակցելու արսանեկան առարողության օդարներ Անգլիայից, մասնակցելու թե ինչպիսին է տեղի ունենում, եւ թուրը փակված են գտնում, խնդրում են, որ ներս մտնեն, մարդիկ ասել են, երբ թուրը փակված է, ով էլ լինի թույլատրված չէ մտնել, մի անգամ որ թուրը փակվեց, այդ թռից ներս մասնակցելու այդ առարողության։ Ահա այսպիսի առիթ է իմաստունները նախապատրաստվեցին, այսինքն այստեղ ժողովությունը այս խմբի եւ այն խմբի մեջ չէ, նախորոք այս մարդիկ իմաստուններ են, իսկ սկզբանը կամ մյուսերը հիմարներ են, այդպիսի բան չկա, այլ նախապատրաստված մարդն է իմաստունը, ով նախապատրաստված չէ ինչ որ մի թեպքի իրավիճակի առաջ կանգնելու, դա բնականորեն իր անմտության պատճառով, ինչքան էլ բառը ցանը հնչի, անխոհության պատճառով, անզգուշության եւ անդարբերության պատճառով այդ մարդը դառնում է կյանքի մեջ բնականորեն հիմար։ Բան Գաբիջան, ես մի փոքր չգիտեմ ճիշտ եմ թե սխա, սակայն հակասեցին եմ տեսնում, որովհետեւ մեր նախորդ առակների ժամանակ երբեմն ասում ենք, որ պետք է պատահականությունից օգտվել, պատահականությունները կարևոր են, ասում ենք, որ պետք է հաճախ ռիսկի գնալ, ռիսկի դիմել, եւ այս առակում են ասում ենք, որ պետք է մի զգան լինել, արթուն լինել, նախապատրաստվել։ Մի տեսակ հակասեցին է ստեղծում մեր կենսակերպը բարելու ձևի մեջ, չէ՞ կարծում որ այդպես է։ Ռիսկը շատ կարևորացի, այո, մենք այդ մասին խոսեցինք, Սերմացանի արագի մեջ խոսեցինք այդ մասին, Բահվածքանցի արագի մասին խոսեցինք, որ պատահականություններից օգտվելը կարևոր բան է, բայց անխոհ մարդը, երբ ռիսկի է դիմում, դա կարող է ամբողջությամբ գործանել իր անձը։ Ռիսկը շատ կարևոր հարց է, ինչպես ռուսական ասացված կա, ռիսկ բլագարուդնե ձելո, այսինքն անշուշտ ֆրանսերենից է գալիս այս ասացվածքը, ազնվականների գործ է ռիսկը, ռիսկի դիմելը։ Պատահական մարդը, երբ իր ուժերին համապատասխան չի ընկալում իրավիճակները, չի կարող ռիսկի գնալ, ռիսկի գնացողը քաչ մարդ է, իսկ քաչ մարդը նաև որ նախապատրաստված է, այո, այստեղ էլ կա պատահականություն, ուշանալը, ուշ հասնելը պատահականություններ են, բայց դու այդ պատահականությունների դիմաց նախորդ պիտի պատրաստված լինես, որ թեմ համթիման գտնես այդ պատահականությունների։ Պատահականությունները կարող են քալ ցանկացած ժամ, ցանկացած ժամ կարող է լինի պատահականություն մեր կյանքի մեջ, թե թիպված, մենք նրանք թիմակրավելու համար ռիսկով պատրաստ պիտի լինենք թիմակրավելու։ Ով չունի նախապատրաստություն, նախզգուշացման ոգի չունի իր մեջ, եւ այդ ոճը չկա նախզգուշացման, ռիսկի դիմելը անխոհություն եւ անհիմարություն, եւ հիմարություն է դա։ Եվ ճիշտ է, առաջի ակնարկով, երբ կարդում ենք, մի քիչ կարծեք թե դաժան վերաբերմունք ենք տեսնում այդ մյուս աղջիկների հանդեպ, հա, լույսերը վարեցին, ոչինչ, խավարի մեջ ուրիշներին տվեցին իրենց լույսը, բայց օրենք կա, իրենք պետք չունեին սպարելու իրենց յուղը, իրենց ծետը, ջրակների, լապտերների յուղը սպարելու պետք չունեին, որովհետև շատ ավելի կարևոր բահ կար այդ յուղը օգտագործելու համար։ Քիշերը, եթե ուշացավ փեսան եւ մարդիկ քունի անցան, պետք չունեին իրենց լույսերը միացած պահելու, լապտերները թող անջատեին, որովհետև շատ ավելի կարևոր բահ կար այդ լույսը օգտագործելու, այդ ջրակը օգտագործելու, լապտերները խավարը լուսավորելու համար օգտագործելու բան ունեին, դրան տա չարեցին, սպասեցին միայն իրենց անբահ բան, որ օգտվեն, եւ չմտածեցին քալիք այն ժամանակահատվածի համար, որ շատ ավելի կարևոր էր իրենց համար։
առանց լապտերներ լույսի իրեն թափորի մաս չէին կարող կազմել, սա օրենք է։ Այստեղ թաժանություն չկա, սա այն իրավիճակն է, այն ժամանակահատվածում, երբ Հիսուս ապրում և ուսուցանում էր։ Սա այդ իրավիճակն է։ Այս արագը ուղված է նաև հատկապես արագի վերջի բաժինը հրեաներին։ Աստված միշտ պատրաստեց, ինչպես Աստված բոլոր մարդկությունն է նախ պատրաստում քալիքի համար։ Եվ մենք գիտենք քալիքը ինչ է։ Քրիստոնյաներս ասում են, եւ բոլոր գրոհի մարդիկ ասում են, քալիք երջանկությունը, երկնքի արքայությունը։ Աստված միշտ է նախ պատրաստում մեզ եւ նախ պատրաստել։ Մնացածը մեզնից կախում ունի այդ նախ պատրաստվելու ընթացքի մեջ մենք ինչպես ենք թիմավորելու այդ պահը։ Սա ուղված է հրեա ժողովրդին, որ Աստված միշտ պատրաստեց իր ժողովրդին թիմավորելու փեսային իր միածին որդուն, բայց հրեաները մերժեցին, անգամ չարչարեցին, խաչեցին և դուրը իրենք փակեցին իրենց վրա, որպեսի կամ չընդունին փեսային և կամ իրենք ներս չմտնեն այդ ուրախության մասնակից դառնալու և զրկվեցին այդ ուրախությունից։ Եվ այսպես է կյանքի ամեն հանգրվան։ Այս արագի հիմնական և կարևոր թասերից մեկը, որի մասին արժե անպայմանորեն եմ մտածել և հիմնական շեշտը դրա մեջ տրվում է, պատրաստ լինելու անհրաժեշտությունը։ Մենք պատրաստ լինենք ամեն ժամ։ Եվ այս արագը բոլոր ժամանակների և բոլոր սերունդների համար պատմված արագ է։ Եվ ոչ թե միայն երկնքի արքայությունը թիմավորելու, այլ մեր կյանքի մեջ ամեն հանգրվան թիմավորելու, ամեն մի հանգրվանի առաջ նախապատրաստված կանգնելու մարդահարավեր գոչ և պատկանը բոլոր ժամանակների և բոլոր սերունդների համար։ Շատ բաներ կյանքի մեջ անհնար է, որ վերջի րոպեին մենք պատրաստենք, անհնար բան է դա։ Նույնն է բարական գիտությանը և ասում է շատ հաճախ, որ գիտություն ամբարելու ամենալավ տարիքը 7-ից 11 տարեկան ժամանակահատվածն է, որ այդ ուսմու գիտություն մենք շատ ավելի կնգալենք։ Ասվում է անշուշտ նաև, որ 30-ից հետո դժվար կարողանաս ամեն ինչ կնգալել, մի քիչ անշուշտ չափազանցված է, բայց սա մոտեցում է, որ մարդիկ ասում են, և ես հակված եմ այդ, որոշ տարիքից հետո չես կարող ընկալել այն ամբողջ գիտությունը, կոնե նախահիմքը այն գիտության, որ քո երիտասարդության ժամանակ կարող ես դու ունենալ։ Կարևորը միշտ իմանալն է, ինչպես անել և ինչու անել նմանպան։ Եվ դա անելու համար անհրաժեշտ է մեզ նախապատրաստություն։ Իսկ այն դեպքերում, երբ ես չեմ ցանկանում նախապատրաստվել և ուզում եմ թողնել պահի թելադրանքին, այն իմ ստեղծարար մտքին, թե այդ պահին ես ինչ լուծում կգտնեմ, ինչ հնարամտություն կարծ կդնեմ, չէ՞ որ մեր առակներից մեկում էլ ասում ենք, որ հնարամտությունը ևս խրախուսվում է։ Առանց բաշարի, գիտելիքների ոչ մի միտք, ոչ մի բան չի կարող ստեղծել աշխարհում։ Իմպրովիզացիա եք ասում, վերջի րոպեի հնարամտություն, դու ինչքանով ինքնավստահ ես քո մտքի հնարամտությանը։ Եթե վստահ ես, ուրեմն ունես պաշար, եթե չունես, ոչ մի վերջի րոպեի բան չես կարող ստեղծագործել։ Մեր հասարակության և մարդ անհատի կյանքի դժբախտությունը կայանում է նրա մեջ, երբ մտածում ենք թեպքերը թող պատահեն, հետո կորոշենք, թե ինչ ենք անելու։ Սա աբսուրդի հասնող թիրքորոշում և մտածում են։ Ես կտրականապես թեմ եմ, անցամբ ես, որովհետև կյանքի մեջ ես անպայմանորեն պիտի նախապատրաստվեմ քալի սցենարների։ Ես թիպաշարներ պետք է անպայմանորեն տեսնեմ, որ եթե այս բարակայում իրավիճակը այսպիսին լինի, ես ինչպես պետք է թիրքավորվեմ և թիրքորոշում ունենամ։
Եթե մենք թողնենք վերջինով էին, մենք ոչ մի բան չենք կարող, փախտը միայն հավանաբար կարող է քեզ օգնի, փախտը միայն, բայց ամեն անգամ չէ, որ փախտը ձմվում է քո նախապատրաստված լինելու հանգամանքից և ուժից և ուժականությունից։ Եվ շատ հաճախ մենք կյանքի մեջ գործնում ենք հնարավորություններ։ Այս արագը նաև իբրև երկրորդ պատկան խոսում է գորած հնարավորությունների մասին։ Անհրաժեշտ է անպայմանորեն առիթը բռնել, երբ գալիս է, բայց առանց նախապատրաստված դու առիթը չես կարող, որտեղ չգիտես ինչպիսի մի առիթ, ինչպիսի ուժեր զորությամբ է, հզորությամբ է քեզ գալիս, ունես այդ ուժը, այդ գալիքը բռնելու, դու պետք է նախապատրաստված լինես։ Ամենաբարձ օրինակ ես ձեզ կարող եմ տալ մի մրցույթից, երբ երկու թիմեր պիտի մրցեն խաղաթաշտում միմյանց թեմ, և վերջի րոպեի թիմերից մեկի խաղացողը այս կամ այն պատճառով չի կարող մասնակցել, և պետք է փոխարինվի, պետք է փոխարինվի, բադահական մարդ չի կարող փոխարինել նրան, փոխարինվում է նա, որ նախադեսելով, որ կարող է նման թեպ կլինել, անպայմանորեն մի ունակ և ադակ մարդ պետք է փոխարինի, որ կարող է դրա հնարավոր է նրա բացը լրացնել, այլապես դանուլ կդա ամեն մրցույթ, այդպես նաև մեր կյանքի մեջ, մենք է հնարավորությունները պիտի ունենալով հանդերձ մեր կյանքի մեջ օգտագործենք այն բահին, երբ ինչ-որ մի իրավիճակի առաջ մի հնարավորություն գործնում ենք, բայց պիտի օգտվենք մեր մյուս հնարավորությունից, որպեսզի մենք առիթը ունենանք օգտագործելու իրավիճակից դուրս գալու, և եթե սա սովորական բաների մասին է, ապա որքան ավելի կյանքի մեջ գերակույն արժեք ներկայացնող երևույթների և ճշմարտությունների առաջ։ Եվ բահը չգիտենք երկուքը, գերակույն բահը, գերակույն ճշմարտության բահը, մենք այդ բահը ձերից փակ չթողնելու համար նախորդ պետք է պատրաստվենք։ Ես իմ օրինակ չեմ հիշում անուն այն դիգնոջ, անգլիացի մի դիգնոջ, որ մահամերձ վիճակում իր հոգևոր խոստովանը հայր մեկալիս և իրեն խոսում է հավիտենական ճշմարտությունների մասին, որ մահամերց ես, կյանքի մեջ կա հավերժությունը, հավիտենական կյանք և այն դրա մասին պետք է իմանաս։ Այդ կինը իր հոգևոր խոստովանը հոր կամ առաջնորդին ասում է, ես այս պահվա մեջ չէ, որ այդ բոլորի մասին պիտի իմանամ, ես արդեն նախորդ պատրաստված եմ այն հավերժության թավանանքին և սկսպունքներին, որոնց համար ես իմ կյանքս տվել եմ, նախորոք եմ պատրաստվել։ Այդպես է, երբեմն հիվանդ վիճակի ենք հասնում, սկսում ենք նարեկ կարդալ կամ Աստվածաշունչի մի հատված և խնդրում ենք հոգևոր մի մարդու աղոտ կտա շատ լավ բաներ են, բայց կյանքի մեջ պիտի չսպասենք հասնի բահը, որ մենք մտածենք, մենք մի ամբողջ կյանք մեզ դրված հնարավորություն է մի այլ կյանքի արժանանալու համար։ Դժբախտաբար մենք կորցնում ենք այն ամբողջ մի կյանքը, որ մեզնով ուրիշները պետք է հարստանան։ Մենք կորցնում ենք և ուրիշների նաև կորստյան պատճառ ենք դառնում։ Բայց իրոք այդպես է, եթե միշտ նախապատրաստված լինենք, մենք դառնում ենք անթերի մարդ, միշտ ամեն ինչը գիտենք, պատրաստ ենք դրան։ Բայց ինչու համար պիտի չլինենք անթերի մարդ։ Ինչու պիտի չլինենք։ Դա հնարավոր չի լինել անթերի մարդ։ Չէ, մի կողմից ասում եք, որ եթե բոլոր հնարավորությունները ունենալով նախապատրաստվենք, անթերի մարդ կլինենք, և ասում ես հնարավոր չի։ Մեզ դրվել է հնարավորություն հատկապես այս բարակային երկնքի արքայությունը ժառանգելու համար, Աստծո որդու ներկայությունը մեր կյանքի մեջ, եկել է Աստված մեր կյանքի մեջ, մարմնացած իբրև Աստված, մարդեղացած իբրև Աստված, և դվել է այն պատկամը, ասելով ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը և ես եմ կյանքը, ով այդ ճշմարտության մեջ մնալով, ով այդ կյանքը ապրի և ով այդ ճշմարտությունը գրելով այդ ճանապարհից ընթանա, գործնյան չի մատնվելու։ Բայց խնդիրը նա է, որ
ովքեր են այդ հնարավորությունները օգտագործում եւ օգտվում։ Ես հասկանում եմ, որ շատ դժվար բան է նույնիսկ հնարավորություններ օգտվելով հնարավորություններ ունենալով հանդերձ դառնալ կատարյալ մարդ։ Բայց դարձյալ երկնքի արքայության թեման մի կողմ թողելով մեր կյանքի մեջ, երբ մենք մի նպատակի համար նախապատրաստվում ենք մեր ուսմունքով, մեր գիտելիքներով եւ օգտագործում ենք ամեն հնարավորություն դիրանալու համար այն պաշտոնին կամ իրավիճակին, եւ մենք երբ հասնում ենք մեր ունեցած հզորությամբ, ուժակալությամբ, գիտելիքներով ամեն ինչով, որտեղ օգտագործել ենք ամեն հնարավորություն, մենք այդ փորձի մեջ անթերի ենք։ Ես չեմ խոսում նկարագրային գծերի մասին, դա մի քիչ այլ հարց է։ Բայց երբ դու ցանկի մեջ նախապատրաստվում ես մի դեր հասնելու համար ամեն հնարավորություն օգտագործել, քեզ դրված, դա ժամանակն է, դա փողն է, դա քո միտքն է, դա քո ոգերեն դրվածքն է եւ քեզ դրված շրայ հնարավորությունները թող բայց մի դեր կհասնես, այսինքն կդառնաս այդ բնակավարում անտերի մարդ, կատարյալ մարդ։ Եվ այս հարցը դեղատրեն հոգևորի մեջ, եթե այն մարդիկ, որոնք հոգևորաբես են պատրաստվել քալիքի համար Աստծուն դիմավորել, այդ մարդիկ են գնում կատարել։ Նորից ասեմ, դժվար է մտածել այսօր մեր կյանքի պայմաններից ելնելով կատարելության և անթերիության մասին խոսել, դա շատ բնական բան է։ Այս արագը մեզ նաև մի այլ հարցի մասին անդրադառնալ է տալիս, որ բաներ կան կյանքի մեջ, որ մենք չենք կարող փոխ առնել և կամ փոխ տալ, փոխարության հարց չկա։ Այսպես օրինակի համար, ձեթը, որ պիտի օգտագործվեր, երբ անվրաժեշտության բարակա կար, հնարավոր չէր տալ ուրիշին, դա քեզ համար միայն։ Կարող է դարձյալ այստեղ մարդասիրական մոտեցումից ելնելով մտածենք, որ ոնց, եթե ուրիշը դժբախտության մեջ է, ոն ինչու չօգնենք, ինչու մեր ունեցածը չգիսենք, խնդիրը դրա մեջ չի կայանում, հիմարություն և դժբախտություն տարբեր բաներ են։ Եվ անհրաժեշտ է, որ կյանքի մեջ մենք մտածենք, ինչն է մեզ պատկանում, որ լավակույնս մենք պիտի օգտագործենք քերակույն մեր նպատակների համար։ Մենք ապրում ենք մի ժամանակահատված, որտեղ մենք գոյություն ունենք մեր հայրերի թողած ժառանգության հաշվին։ Մեզ դրվել է ինչ-որ մի ժառանգություն, հայրենիք է, մշակույթ է, երբեմն ընտանեկան կյանքի մեջ թողված ժառանգություն է, մենք դրա հաշվին ենք կյանքի մեջ, մտածելակերպ է, մտայնություն է, հոգեբանություն է, ինչ կուզեք ասեք, մենք մեր թողած հայրենի ժառանգության հաշվին ենք մենք այսօր ապրում։ Եվ շատ հաճախ ուզում ենք աշխարհը լինի այն միջավայրը, որ մեր կյանքը արժևորված լինի, առաքինությունները լինեն հարգված, մեր երեխաները ապրեն արժանապատիվ, խաղաղ, երջանիկ, թե երջանիկ մանկություն ունենան, թե հաջողակ երիտասարդություն ունենան, մենք ուզում ենք, որ աշխարհը այսպիսին լինի։ Բայց մյուս կողմից եկեք մտածենք, մենք ինչ ենք անում, որպեսզի աշխարհը այսպիսին լինի։ Ինչ է մեր ներդրումը։ Ճիշտ է, մենք ժառանգել ենք շատ բան, եւ այդ ստացված բանով այդ պրիզմայի միջից ենք նայում աշխարհին, թե այս պատ մեր պատկերացմամբ աշխարհը այսպիսին լինի։ Մենք ցանկանում ենք, ուզում ենք, բայց մենք ինչ ենք անում, որ աշխարհը լինի այնպիսի միջավայր, որ իր լուսավորությամբ մեր ցանկալին պետք է մեզ բերի։ Մենք ժառանգությունը ստացած մեր կարողը դնի աշխարհը ճիշտ ուղու վրա, բայց այստեղ ես կարող եմ ասել, առանց հզոր եկեղեցու և առանց աղոթող մարդկանց մենք չենք կարող նման աշխարհ ունենալ։ Եկեղեցին
այն հզոր ճանապարհն է, որ մեզ տանում է, գալիս է երկնքից, Աստծուց, եւ մեզ այդ անցկով, եկեղեցու անցկով տանում է այն աշխարհը, որ մեր ցանկալի աշխարհն է։ Մենք այդտեղ աղոտկով պիտի անցնենք, որտեղ աղոտկը միայն մեր հայեցողական կյանք չէ, այլ մեր աղոտկը սերտ աղերս ունի նաև մեր չճանաչած մարդկանց, մեր ճանաչած մարդկանց, մեր իմացած աշխարհի, մեր չիմացած աշխարհի բարեկեցության համար։ Հետևաբար մենք ապրում ենք մեր հայրերի թողած ժառանգության տրամակղխով։ Բայց դա թեր ավելի ստացված ժառանգությունը բնականորեն աշխարհ բահի գենսունակ, առողջ, երջանիկ, այնպես ինչպես մենք պատկերացնում ենք։ Բայց կա մի շատ կարևոր հանգամանք այստեղ, անհատական մոտեցումը։ Այս ժառանգությունը, որ մեզ ասել է, անհատների թողած և փոխանցած ժառանգությունն է, որ մեզ դրվել է։ Մենք ինչ պիտի անենք այդ ժառանգության հետ։ Եթե մենք ստանում ենք և պիտի օգտագործենք սպարելու համար, որտեղ մի դեղ կա, որ կսպարվի անպայման քո ստացած ժառանգությունը, եթե այն դու չհարստացնես, այստեղ անհատական մոտեցումը շատ կարևոր և շատ անհրաժեշտ է, քո ներդրումը։ Եվ այդ ներդրումը պիտի լինի քո նպատակի հետ համահունչ, ինչպիսին ես ուզում, այդպիսին էլ պիտի անես։ Այդ ստացված ժառանգության վրա դու պիտի ավելացնես և դա քեզնից ինչ-որ մի բան։ Եվ դա ամենակարևորը նգարակիրն է։ Եվ այս պարակային նգարակիրը չի կարելի փոխտալ։ Ես իմ նգարակիրը չեմ կարող քեզ փոխտալ։ Ես կզրկվեմ իմ նգարակրից, ծեթի օրինակի համաձայն։ Չի նշանակում, որ ես իմ նգարակիրը օրինակ չեմ կարող ծառայեցնել, դու կարող ես օգտվել, բայց չես կարող վերցնել այն նգարակիրը, որ իմն է, ինձնից անկախելի և անբաժանելի։ Եվ մենք այս կյանքի մեջ, երբ վաղ պիտի կա, որ թողնենք գնանք, մեզ հետ ոչ մեր գրատարանը կարող ենք տանել, ոչ մեր բնութական հարստությունը կարող ենք տանել, ոչ մեր բանկի չեքերը կարող ենք տանել, հաշիվները կարող ենք տանել, ով որ ունի, ոչ էլ մեր քրվանի մեջ ունեցած գոբեկները կարող ենք իբրև պահուստի օգատար միջոց տանել։ Այս կյանքից մենք մեզ հետ Աստծո առաջ ճակատապած մեր նգարակրով միայն պիտի կարողանանք կանգնել։ Այնպես ինչպես մենք այս աշխարհում մեր հայրերի թողած ճառանգությամբ ենք ապրում, մյուս աշխարհում էլ մեր նգարակրով մենք միայն կարող ենք մեր կյանքը շարունակել։ Եվ ճիշտ է, հաճախ օգտակար է և հաճելի է ուրիշներից կախված ապրել կյանքի մեջ, դա ամենահեշտ բանն է։ Մեկի հայրը այսքան ճառանգություն է թողել, այդ հաշվին թող ապրել։ Բայց այդ մարդը կյանքի մեջ իր ունեցածը լրիվ կարող է սպարել, փչացնի, այնպես ինչպես անարակ որդու բարակային, ստացան իր ունեցածը և սպարեց, սպարելուց հետո խելքի ընկավ, թե ես ինչ արեցի, բարեբախտաբար սպասող հայր ուներ, իմ անշուր սրա մեջ էլ կարող ես հակասություն տեսնել, էին ժամանակ էլ թրու թողպած էին այդ մյուսերի առաջ, բայց այստեղ ամեն մարդ իր խելքից մտքից է թուրպագում կամ թուրպացում, փակ դրան առաջ կանգնում, այդ օրենքները մենք պիտի մանանք, երբ թուրը փակվում է, ալ չի կարելի ներս մտնել, որովհետև այդ թուրը միշտ փած է եղել, և մենք հնարավորություն ունենք ներս մտնելու, բայց դժբախտաբար կյանքի մեջ մեր առարկների, մեր մտածումների, մեր նկարակրերի պատճառով շատ հաճախ մենք կանգնում ենք փակ դռների առաջ, մեզնից պահանջվում է կյանքի մեջ մեր անհատականությամբ, մեր ուժով, մեր զորությամբ, մեր նկարակրով հատկապես լինել այն և ամբողջությամբ լինել հոգու զորությամբ, մտքի պաշարով և մեր մարմնի հզորությամբ լինել այն, ինչ ուզում ենք լինել, ինքներս մեզ պետք է լինենք։ Պարոն Գաբուջյան, առաքի հետ ես մի փոքր հակասություն ունեցա և պատրաստվում էի հաղորդմանը, ինձ հատկապես այդ վերջին նախադա չեմ ճանաչում ձեզ, այդ նախադասությունը ես վստահ եմ, որ այդ տանտերը կամ ասում են տեր բացիր դուրը, ինքը ճանաչում էր այդ
բույսերին, բայց այդ նախադասությունը ես ձեզ չեմ ճանաչում։ Մի տեսեք, երբ սեփական անձի վրա ես վերցնում այդ օրինակը, երևի ամենավիրավորական, ամենախիստ պատշի ձևն է, երբ քեզ ասում են, որ քեզ չեն ճանաչում։ Եվ երևի իմ հակասությունը առաքի հետ հենց սրանից սկսվեց։ Բնականորեն առագը գարտալիս այդ հակասությունը կողմով պետք է վերանա, որովհետև չճանաչելու հարցը այստեղ անունով եւ ազգանունով ճանաչելու եւ չճանաչելու հարց չէ։ Այլ այստեղ նրանք, որոնք ուշացան, դրանց մեր ժողական դիրքորոշումն է։ Եվ այս արագի այդ հատվածը, որ ցեզ չեմ ճանաչում, Քրիստոսի խոսքը Աստծո բերնով Աստված հրեա ժողովրդի համար է ուղված։ Եվ հատկապես այն հասարակության, որ նման դիրքորոշման մեջ է լինում։ Այսինքն, գաբը խզվելու հարցն է այստեղ, որ վիրավորական է հնչում։ Մանամով քեզ ծանոթ մեկը, որ հարսանիքի է ըրագրել եւ ուշացել ես թուրուկ կովրա չի փացում, եւ ասում ես քեզ չեմ ճանաչում, իհարկե վիրավորական կլինի։ Բայց այսօրվա հարսանեկան արարողություններից ելնելով մի թադեք այս իրավիճակը, որտեղ մենք շատ հաճախ միշտ երբեմն ուշացումով ենք գնում։ Ամեն մարդ պեսան հարս ու պեսան եկել է կամ ցանկացած միջոցառում դեղի ունենում, մենք ուշացած ենք գնում եւ միշտ մեր առաջ թռները փաց են եղել, փացել են։ Փացարապար մի քանի վայրի եւ համերտների ես գնում, որ ասում են՝ պիտի սպասես ինտերվալին ընդմիջման, որ հետո մտնես։ Այստեղ չճանաչելու հարցը վիրավորական չէ այն առումով, ինչպես մենք այսօրերի միջավայրի եւ այսօրվա մտածելակերպով եւ մտայնությամբ են ասում։ Չճանաչելու հարցը գալիս է, որովհետեւ իրենք իրենց անճանաչելի դարձրեցին։ Դանդերը, փեսան, Աստված միշտ առիթ տալիս են մարդուն, որ ես եմ, ճանաչեք ինձ, բայց այս մարդիկ չուզեցին ճանաչել։ Վիրավորական իմ այստեղ ում բարակային է։ Ճանաչողի, թե չճանաչվածների։ Երբ ամբողջ միգյանք մենք մերժում ենք Աստծո քոյությունը, եւ հանգած բաղ գալիս է, որ Աստված մեզ ճանաչի, Աստված դարձյալ մեզ կճանաչի։ Այդ դուրը փակ է, ուրիշ դուր գփացի մեզ ընդունելու համար։ Բայց խնդիրը այստեղ բաղ հարցը չէ այնքան, որքան հետաձարց ագնարգով մենք խոհեմության եւ զգուշության վերաթարնանք եւ տեսնենք ինչպես է անցել մեր կյանքը, ինչքան մարդկանց ենք մենք մերժել մեր կյանքի մեջ։ Եվ հանգած մի բախ գալիս է, որ մենք մերժվում ենք, վիրավորվում ենք, ընդվզում ենք, փորփոխվում ենք, երբեք նկատի չենք ունենում, որ մենք նման իրավիճակներում ինչքան մարդկանց ենք մերժել։ Դա վիրավորական չէ, բայց երբ այդ վիրավորանքը մեր վրա ենք զգում, հանգած համարում ենք մենք մեզ վիրավորված։ Մենք եթե հետադարձ ակնարկով նայենք, ինչքան ճանապարհ ենք անցել, ինչքան դուր ենք փագել, ինչքան աչք ենք փագել, ինչքան սիրտ ենք փագել մեր սրտի թռները թագողների առաջ, այն ժամանակ կհասկանանք, թե ինչ է նշանակում վիրավորվել կամ վիրավորանք։ Ինչպես միշտ դուք ինձ հակադարձել, այդտեղ չեք թողնում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես քո զրուցակիցն եմ։